Հայաստանը Բելառուսում անելիք չունի եւ այդ խաղերը Հայաստանին 1000 տարի պետք չեն։ Սեպտեմբերի 9-ին Ռուսաստանի Դաշնության Միլինո զորավարժարանում տեղի ունեցել Արևմուտք 2021 ռազմավարական զորավարժության բացման հանդիսավոր արարողությունը։ Այս մասին հայտնեց Պաշտպանության նախարարությունը։ Վրանային ավանի շարահրապարակում բարձրացվել են մասնակից պետությունների ու զորավարժությունների դրոշները։ Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության փոխնախարար Նիկոլայ Պանկովը նշել է, որ Մատեղ զորավարժությունները հնարավորություն կընձեռնեն մշակել զորքերի պատրաստության համընդհանուր մոտեցումներ, կամրապնդեն ընկերություն ու կձևավորեն մարտական եղբայրության նոր համատեղ ավանդույթներ։ Վանակի գեներալը նաև շեշտել է, որ Արևմուտք 2021 զորավարժությունները կրում են միմիայն պաշտպանողական բնույթ։ Ըստ Պաշտպանության նախարարության հաղորդագրության, Արևմուտք 2021-ին մասնակցում են Ռուսաստանի, Հայաստանի, Բելառուսի, Հնդկաստանի, Ղազախստանի, Ղրղստանի, Մոնղոլիայի զորախմբերը։ Ռուսաստանի Դաշնության և Բելառուսի տարածքում ընթացող զորավարժություններին ներգրավված է շուրջ 200 000 զինծառայող, մոտ 80 ինքնաթիռ և ուղաթիռ, մինչև 760 միավոր տարբեր տիպի զրահատեխնիկա, հրթիռային համակարգեր ու հրետանային միջոցներ, ինչպես նաև 15 նավ։ Զորավարժության հիմնական գործողությունները տեղի կունենան սեպտեմբերի 10-ից 16-ը։ Կան տեսակետներ, որ Հայաստանի մասնակցությունն այս զորավարժություններին լրջագույն հարված է հասցնում Հայաստան-ՆԱՏՕ հարաբերություններին։ Առաջին դրատպականի հետ զրույցում քաղաքագետ Ռուբեն Մեհրաբյանը նկատեց. Առաջին տպավորությունը հենց դա կարող է լինել։ Շատ պարզ պատճառով. Ռուսաստանի կողմից Արևմուտքին ուժի ցուցադրման փորձ է։ Երկրորդ, իհարկե, Բելառուսում հասարակական կարծիքը ճնշելու գործիք է, որն օգտագործում է և Լուկաշենկոն, և Ռուսաստանը, որովհետև ըստ էության Բելառուսն Արևմուտքից որևէ սպառնալիք չունի։ Երրորդը, դա պարզապես զորավարժանքն է, որը Ռուսաստանին անհրաժեշտ է պատերազմական թատերաբեմը ռազմական առումով յուրացնելու տեսակետից։ Այդ իմաստով Հայաստանի մասնակցությունն այդ զորավարժություններին Հայաստանի շահերի հետ որևէ կապ չունի։ Հայաստանը Բելառուսում անելիք չունի, և այդ խաղերը Հայաստանին 1000 տարի պետք չեն։ Պարզապես դա պայմանավորված է այսօրվա հայ-ռուսական հարաբերություններով և ուրիշ ոչ մի բանով, ասաց նա։ Ըստ Մեհրաբյանի, Ռուսաստանը մի շարք երկրների մասնակցությամբ ուզում է իր այդ զորավարժություններին տալ միջազգային կարգավիճակ ու ցույց տալ, թե ինքը որքան շատ դաշնակիցներ ունի։ Բայց այս ամենի տակ փտած է ու փուչ։ Ցավոք սրտի Արևմուտքն էլ այսօր կոլեկտիվ կամք չի դրսևորում շատ հարցերի շուրջ, ինչն էլ Հայաստանին լայն ընտրության հնարավորություն չի թողնում։ Ինչ վերաբերում է ՆԱՏՕ-Հայաստան հարաբերություններին, ապա ըստ մեր զրուցակցի ՆԱՏՕ-ն ամեն ինչ շատ լավ հասկանում է։ Չեմ կարծում, որ Հայաստան-ՆԱՏՕ հարաբերություններում չգիտես ինչ հեռանկարներ էին սպասվում և զորավարժություններին այդ մասնակցություններին ամեն ինչ կփչացնի։ Իհարկե դա այդպես չէ։ ՆԱՏՕ-ն 17 տարի է ստիպում է Վրաստանին դոփել իր շեմին ու որևէ քայլ չի անում։ Մենք տեսնում ենք, որ Ուկրաինայի հետ կապված եւս կա դանդաղ կոտություն ու դա կապված է ՆԱՏՕ-ի եվրոպական անդամ երկրների դիրքորոշմամբ։ Այդ իմաստով չեմ կարծում, որ Հայաստան-ՆԱՏՕ հարաբերությունների համատեքստում այդ մասնակցությունը դիտարկելու իմաստ կա։ Իհարկե սա նաև ցույց է տալիս, թե որքան ասիմետրիկա կա Հայաստան-Ռուսաստան հարաբերություններում։ Եվ այդ ասիմետրիկան այսօր էլ ոչ թե ստեղծվելու, այլապես ստեղծվել է 44-օրյա պատերազմով, սակայն դրանով ամրապնդվել է։ Դիտարկմանը, թե ինչու են այս իշխանությունները շարունակում հայ-ռուսական հարաբերություններում իներցիոն քաղաքականությունը, Ռուբեն Մեհրաբյանն ասաց. «Դա երկկողմանի երթևեկության փողոց է։ Մեր կողմում երթևեկություն կլինի թե ոչ, այն կողմին առանձնապես չի էլ հետաքրքրում»։ Ըստ էության, խորհրդարանի տարածքը ՆԱՏՕ-ի ղեկավարությանն այնտեղի որոշում ընդունողների շրջանակին նրանց կողմից չի դիտարկվում որպես կարճաժամկետ կամ միջնաժամկետ հեռանկարում ընդլայնվելու ուղղություն։ Իսկ մնացածը պարզ է՝ բարիադրացական հարաբերությունների մակարդակում։ Ծրագիրը աշխատում է, տրեյնինգներն անցկացվում են, բայց ես համենայն դեպս չեմ տեսնում, որ այն կողմից ավելի շատ բան էին ուզում անել, իսկ մենք ասացինք ոչ, մի արեք։